Գարնանամուտը միշտ բնակչության համար ունի այնպիսի ազդեցություն, որը թույլատնում է օրգանիզմի դիմադրողականությունը։ Այդ իսկ պատճառով հարկավոր է այնպիսի սնունդ, որը պարունակում է շատ վիտամիններ։ Նրանցից ամենահատկանշականը կանաչին է, որը միշտ այս ժամանակահատվածում ունենում է բարձր գին, սակայն այս տարի խառը կանաչ ու թանկացում չի գրանցվել դեռ։ Հականաչին միշտ էլ է ժամանակ 10 լարի է։ Բայց հիմա նախնի 7 լարի է, չդեն թեմը զադիկը կարող նորից հանգցնեն, բայց գեղան նոր բերը մեկ չեմ էժան կուտան։ Այսօր որ կանեմ փողը մու ձենս ենք բազարը փանա, այդտեղ թանգա։ Անտարապես սեզոնն է տեսակ։ Կապած խառը կանաչու հետ Վրաստանում շատացել են ջերմոցային կուլտուրաները, զրուցելով վաճառականների հետ ստացանք այսպիսի պատասխան. Կանաչին շատ է շուկայում, դրա համար գինը հարմար է, իսկ մինչ զատիկ կպահպանվի արդյոք այն դեռ հայտնի չէ։